Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն հնարավորության համար։ Ես ճիշտ ասած առանձին զեկույց չեմ պատրաստել, պարզապես վերցրել եմ ներկայացրած զեկույցի մեր հատվածը։ Երկու առաջարկ ունեմ, կամ կարդամ, կամ եթե կարդացել եք միանգամից պատրաստության չէ, ինձ թվում է ուսում կարդացած կլինեն բոլորը։ Ավելի լավ դուք ներկայացնեք այն հիմնական կետերը, ծրագրերը, որոնք արվել են, եթե հարցեր կլինեն, հավելյալ հարցերի ընթացքում հավելյալ պարզաբանում կտակ, եթե չէ։ Դա իրականում ստեղ հենց այդ հիմնականներն էլ ներկայացված են, բայց երևի արագ կանցնեմ լավ, ուրեմն այդ մեխանիզմով։ Ուրեմն անցյալ տարվա ընթացքում մի շարք նոր ծրագրեր են իրականացվել պետական բյուջեի միջոցների հաշվին, դրանցից օրինակներով անցնեմ, եթե ինչ-որ բան մոռանամ հարցերի ձևով կպատասխանեմ։ Ուրեմն տարվա սկզբից ավելացվել է սոցիալական հատուկ խմբերում ընդգրկված այն անձանց թիվը, որոնց հասանելի է պետական պատվերի ավելի ընդլայնված փաթեթ, որը ավելի ընդլայնվել տարվա կեսից, և ընդհանուր առմամբ մոտ 500 000 հոգու հասանելի է դարձել հատուկ թանկարժեք տեխնոլոգիաներով իրականացող միջամտություններ և հետազոտություններ, դրանք սրտի, գլխի վիրահատություններն են, կավաֆիլտրեր, ռիթմավար սարքերի տեղադրում, որոնց համար պետական բյուջեից հավելյալ միջոցներ են նախատեսվել թե տարվա սկզբում, թե տարվա կեսի վերաբաշխումներով։ Այդ ամենակարևոր ծրագրերից մեկն է, որտեղ մեծ սոցիալական խնդիր ալուծը, և մարդիկ պարզապես այդ գումարները չունենալով չէին օգտվում այդ ծառայությունից, կամ ավելի քիչ էին օգտվում, և մենք վստահեմ այդ ծառայությունների ընդլայնման արդյունքը տեսնելու ենք, ավելի քիչ անհետաձգելի դեպքեր ունենալով, իհարկե դեռ շատ ժամանակ չի անցել, սակայն կարծում եմ գնահատականներ կկարողանանք տալ տենց միջնաժամկետ ապագայում։ Երկրորդ կարևորագույն ծրագրերից մեկը երեխաների բուժօգնության տրամադրումներ մինչև 18 տարեկան հիվանդանոցային, որը էլի տարվա կեսի վերաբաշխումների արդյունքում իրականացվեց, որը իհարկե այդ պահին ներառում էր միայն հիվանդանոցային բուժօգնությունը, և կարծես թե կար տարբերակված մոտեցում մինչև 7 տարեկանների և 7-ից 18-ների, այսինքն 7-ից 18-ների միջև, որը սակայն 19-20-ի սկզբից վերացվել է, և հիմա մենք կարող ենք ասել, որ ունենք մեկ ծրագիր 0-ից 18 տարեկան երեխաների համար։ Իհարկե այս տարվա ճգնաժամային իրավիճակը մեզ դեռ առիթ կտա անդրադառնալու այդ բոլոր ծրագրերին, որովհետև շատ է խոսվել, որ տնտեսական բազմաթիվ ցուցանիշներ են փոխվելու, իսկ սկզբանե պլանավորված թե ՀՆԱ, թե հարկեր ՀՆԱ հարաբերակցություն, թե կարծում եմ բյուջեյա վերանայվելու, իհարկե մենք հույս ունենք, որ այդ մեր ոլորտին չի անդրադառնա, բայց ամեն դեպքում այդ կախված զարգացումներից կերևա։ Հաջորդ կարևորագույն ծրագիրը 2019 թվականի սկզբից ուռուցքաբանական ծառայության մեջ վիրահատական միջամտությունների համավճարի վերացումն է եղել, որը ի սկզբանե արվելուց հետո նաև ավելի բարելավվել է, ինչով պայմանավորված, որ մենք սկզբում պարզապես վերացրեցինք համավճարը, այսինքն երբ որ քաղաքացին օրինակ վճարում էր վիրահատության հիմնականում մեծ մասը, մենք դա վերացրեցինք հավասարացնելով պետպատվերի գումարը այդ քաղաքացու վճարում գումարած նախկինում պետական պատվերի թիվ, սակայն ժամանակը ցույց տվեց, որ դա էլ բավարար չէր, ինչու, որովհետև նախկինում, երբ որ քաղաքացին ինչ-որ չափը համավճարով էր վճարում, օդում կախված լուրերի համաձայն մի ավել մասել էլի վճարվում էր, բայց ոչ օֆիցիալ, և ինքնարժեքի հաշվարկների և տարբեր վիրահատությունների գներին անդրադառնալով տարվա կեսից ևս մեկ անգամ գների վերանայում արվեց մոտարապես 20-30%-ով, և բացի նրանից, որ համավճարը վերացրել, նաև գները բարձրացան, ինչը բերեց թե հիվանդանոցների բժշկական կենտրոնների ֆինանսական կայունության, թե ստվերի կրճատման, թե բժիշկների կողմից ավելի համարժեք փոխհատուցման, ինչը իրականում նաև շարունակական process է, որտեղ հաճախ օրինակ լինում է մի նոր մեթոդիկայի ներդրում, որը ի սկզբանե ներառված չի մեր ցանկերում, և բժիշկները և բուժիշկները ասում են, գիտեք, օրինակ այս մեթոդով ես վիրահատության ձեր գինը,
2 անգամ էժան է ավելի, քան դուք տալիս եք։ Դրան իհարկե երկու մոտեցում կա, կամ գինը բարձրացնել 2 անգամի, կամ գնալ խմբավորված գների սահմանման մեթոդով, որ հաճախ ասում են diagnose related groups աշխարում, երբ որ դու ասում ես, գիտես, դու տենց վիրահատություն անում ես տարին մի անգամ կամ 5 անգամ, բայց դու անում ես 100 կամ 200 այլ վիրահատություններ, որոնց գները նորմալ է եւ լավ է, եւ դու պարտավոր ես այդ ամենը չտեղավորել իրար մեջ, եթե անկեղծ ասեմ, մեր առողջապահությունում այս պահին երկու մեթոդն էլ օգտագործվում է, թե կան կոնկրետ ծառայությունների գներով փոխհատուցում եւ կա բաժանմունքային գներ ու ամբողջ աշխարհը գնում է դեպի հիմա բաժանմունքային գների, որ եթե դու ես բաժանմունքում ես բուժվում, օրինակ մոտավորապես ես խումբ հիվանդություններից ես, դու պետք է մի գին ստանաս եւ ինքդ որոշես որն ես, որով ծածկում, դա ծախսերի զսման լավագույն մեխանիզմն է աշխարհում, մենք երևի նույնպես այդ ճանապարհով գնալու ենք, բայց իհարկե փոխհատուցումը լավ ապահովելով։ Տարվա կեսից նաև ռուսկաբանության մասով փոխվեց ճարագայթային բուժման ապահովման ծրագիրը, երբ որ էլի մինչ դա միայն սոցիալապես անապով խմբերին էր ճարագայթային բուժումը հասանելի անվճար, իսկ մյուսներին համավճարով, խոսքը իհարկե ցածր էներգիա ունեցող ճարագայթմանն է վերաբերում, եւ դրա տարվակեսի վերաբաշխման արդյունքում մենք կարողացանք բոլորի համար դարձնել անվճար, չասեմ, պետության հաշվին ճարագայթային բուժումը։ Թվերը համեմատական շատ տպավորիչ էին, տարբերությունները, հիմա ստեղ չգիտեմ, ես բանի մեջ գրել ենք, թե չեն գրել, բայց տասնյակ անգամների հասնող տարբերություններ, մինչ անցյալ տարվա և նախանցյալ և անցյալ տարվա տարբերությունները։ Իհարկե կար նաև բարձր էներգիա ունեցող ճարագայթման սարքավորում, որի մասով կարելի ասել մի քանի էքսպերիմենտ արեցինք տարվա ընթացքում, սկզբում ընդգրկեցինք 8 թվով 8 խմբի քաղաքացիների, հետո դրան ձեռ չտվեցինք, բայց քանի որ մյուս ճարագայթումը հասանելի էր անվճար, իսկ ես մեկը միայն փոքր թվով քաղաքացիներ հասանելի, շատ մեծ հայցեր ստացանք, որ թույլ տան գոնե համավճարով լինի ես բարձր ճարագայթով բուժումը, եւ այս տարվանից դա իրագործվեց, էլի կառավարության որոշման փոփոխությամբ հիմա մեր փոխհատուցման չափից դուրս վճարումը կարող է քաղաքացին կատարել եւ բարձր էներգիայով ճարագայթային բուժում ստանալ։ Մյուս կարևորագույն ծրագրերից է իհարկե ինսուլտի ծրագիրը, որը բարեհաջող մինչ օրս իրականացվում է, եւ մենք մոտավորապես, եթե չեմ սխալվում, 500 միլիոն դրամ ենք ծախսել անցյալ տարի, այս տարի պլանավորել ենք կարծես թե 600 միլիոն դրամ, եւ իհարկե պլանավորել ենք աշխարհագրական ընդլայնում, սակայն այս իրավիճակը մեզ թույլ չի տալիս այլ գործերով զբաղվել, բայց պլաններում կա դա տարածել Գյումրիում, Վանաձորում եւ Երևանի եւս երկու կենտրոններում, որոնք իհարկե կլինեն ոչ առաջնային ինսուլտի, ոչ ամբողջական կենտրոններ, ամբողջական ասելով նկատում եմ, որտեղ որ տրոմբեկտոմիա է լարվում, այլ կլինեն միայն տրոմբոլիզիսի կենտրոններ։ Ծրագրերից է նաև եղել հաջողված անպտղության ծրագրի ներդրումը, որը իհարկե սեպտեմբերին սկսվեց կարգավորումների ուշացման պատճառով, սակայն լավ ընդգրկում ունեցավ առնվազն մեր սահմանած թիրախմբերի, ինչը այս տարի շարունակվում է ավելի մեծ ֆինանսավորումով, ու մենք մոտ մեկ ամիս առաջ էր, որ անդրադարձանք այդ օգտագործելիության ծրագրի, որոշում արդեն կայացեցինք, որ կարելի է մի քիչ ընդլայնել խմբերը, քանի որ կարծես թե այդ խմբերի բոլոր շարունները արդեն ընդգրկվել էին, սակայն էլի այդ պրոցեսը հետաձգվեց, այսինքն մենք ակնկալում ենք, որ 1 միլիարդ դրամ է մոտավորապես այս պահին դրած այդ ռեպրոդուկտիվ ծրագրի տակ, միայն հղիության օժանդակող տեխնոլոգիաների մասն է խոսքը, որտեղ այլ վերարտադրողական ծրագրեր էլ կան այս տարի, կնլայնվի ավելի մեծ թվով քաղաքացիների, մոտավորապես մտածում էին, որ առաջ միայն սահմանապահ գյուղերն էին ընդգրկել, հիմա սահմանամերձերն էլ ընդգրկենք, որոնց թիվը անհամեմատ ավելի մեծ է, այսինքն բանը կլինի, ընդգրկումը ավելի կմեծանա։ Անցյալ տարի նաև դեղապահովման մասով բավական դրական եղել, շարունակվել են նախկինում գործող
ձերբերման լավ առաջարկներ, ուղի արտադրողների սերվեյից դիաբետոնը, ինսուլինի համար նոր պայմանագիր արվել, բայց այդ ոնց որ այս տարի չէ, ինսուլինը արդեն ուժի մեջ մտա, բայց ամեն դեպքում նույն ինսուլինն են գնում, այսինքն որակի փոփոխություն չի եղել, պարզապես գնման մեխանիզմն է փոխվել։ Ծրագրեր ներսկսվեցին անցյալ տարի, որոնց իրագործումը իհարկե այս տարի կլինի, դա հեպատիտ C-ի բուժումն է, որը մենք արդեն սկսել ենք, չէ, հեպատիտ C-ն էլ ենք սկսել, հեպատիտ C-ն արդեն սկսել ենք, ճիշտ է, ինֆեկցիոն հիվանդանոցում էր նախատեսված, որ պետք է սկսեինք, բայց քանի որ ինֆեկցիոնը վերապրոֆիլավորվեց, հիմա ուրիշ հիվանդանոցում կանենք, իրականում այդ դեղերը նաև հիվանդանոցային կիրառում չեն պահանջում, մենակ լաբորատոր հետազոտություններն անհրաժեշտ կատարել բուժման ընթացքում։ Նաև կրծքագեղձի քաղցկեղի բուժման ծրագիրը, ինչ ենք սա 19-ի մեջ ներգրավել, որտեղ գնման պրոցեսները, գումարների տրամադրումը այդ ժամանակ ա եղել, բայց սկսվել է 20 թվականին։ Նաև այլ ինչ են կարել, նաև երեխեք ասեցի, իհարկե նաև էլիտ բանով հավելար ֆինանսավորումով 12 բժշկական հաստատությունների նախագծը նախահաշվային ծառայություններ են ձեռք բերվել, որոնք որ տեղափոխվել են այս տարի և ավարտվել են, որից 11-ը ֆինանսավորման առկայության դեպքում, իսկ մենք հուսով ենք, որ դա կլինի պետական բյուջեի միջոցներով, կկառուցվեն, կվերակառուցվեն կամ կվերանորոգվեն, իսկ մեկը բարեգործական հիմնադրամի, այսինքն նախնական պայմանավորվածություն արդեն եղել է այդ մասով, ձեռք են բերվել նաև պետական բյուջեի հաշվին և մի մասը արդեն մատակարարվել 19 թվականին ախտորոշիչ և բուժական սարքավորումներ 3 բժշկական կենտրոնների համար, 2 մայրաքաղաքային և 1 մարզային, ինչը շարունակվել է նաև այս տարի, որտեղ պարզապես զուտ մատակարարումների ժամկետի առումով խնդիր ունեինք, դա նեյրովիրաբուժական ծառայությունն է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի, մանկական նեյրովիրաբուժական ծառայությունն է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը և Չարենցավանի բժշկական կենտրոնն է, այդ 3 բժշկական հաստատությունները, էլ ինչ են կարել, հա դա սովորական լավ արդեն, երևի այսքանը մնացածը։